անկեղծ ուզում եմ ասել, որ ընկերները շատերը խորհուրդ էին տալիս դիմել բժշկի, բայց Իշխան Սաղաթելյանն ասեց իրենք են, որ երիտասարդ տարիքում իրենց բակերում կռիվ չեն տեսել, դրանք կդիմանան և խոստացավ, որ Նիկոլ Փաշինյանը օրը արև չի ունենա։ Բազմաթիվ 100-ից ավել քաղաքացիներ բերման են ենթարկվել ոստիկանության տարբեր բաժանմունքներ, ընդ որում այսօր երևի հատուկ այդ ենիչերներին հանձնարարական է տրված, որ շատ ավելի բռնություն գործադրելով բռնի ուժով բերեն ոստիկանատներ, ընկերներից նաև կա, որ Հայաստանում երկար տարիներ հաստատված փյուրքային ընկերներից մեկը ոտքն է վնասել, շտաբօգնություն են կանչել, և այսօրվա այս ամբողջ իրավիճակը որտեսակ վկայում է մեր երկրում, թե ինչ է կատարվում։ Առանց հանրային Որտեղ է հիմա գտնվում պարոն Սաղաթելյանը։ Դեմքն էր վնասվել, ձեռքերն էին վնասվել, հիմա մանրամասն չեմ ուզում ասել։ Խորհրդակցության է, հիմա խորհրդակցության է։ Իշխան Սաղաթելյանին ոչ, բերման չեն ենթարկել, թույլ չտվեցին, բայց Գերագույն Մարմնի նախագահին են բերման ենթարկել, Երևանի քաղաքային կոմիտեի նախագահին, բազմաթիվ այլ քաղաքացիների, ուղղակի քաղաքացիների։ Նոր հենց այստեղ դուք ձեր աչքի առաջ տեղի ունեցա, որ մարդը բարձրախոսով ուղղակի վանկարկում է միանգամից մի քանի հոգով սև բերետավորները։ Ստեղ են սև բերետավորները, ամենավայրենի ստորաբաժանումներից մեկն է, երևի իրենց պրեմիաները մի քիչ ավելի բարձր են, քան այդ խեղճ ու կրակ մարզերից եկածների, ուղղակի բռնի ուժով մարդուն քաշ տվեցին մեքենա, ոստիկանական մեքենա։ Այս պահին դաշնակցությունից քանի քաղաքացի կա, որ ներման են ենթարկվել։ Թիվ ուղղակի չենք էլ կարողացել, որովհետև ոչ թե ուղղակի բողոքի ակցիայի վայրից են, այլ փողոցներից են բերման ենթարկվել։ Ուղղակի փողոցից են բերման ենթարկվել։ Հաստատ հաստատ կարծես թե ձախողվեց այսօր վարչան, հիմա ինչ պատրաստվում անել։ Մի վարքյան հարգելից, չգիտեմ անուն կներես։ Հիմա մի հատ Արտակ ջան, մի հատ դու դիր քեզ, Աստված մի արասե, բայց մի վարքյան դիր քեզ Նիկոլ Փաշինյանի տեղը, 200 մետր քաղաքում քայլելու համար մի քանի հազար ոստիկան բերեն, երեսիտ էլ ամեն անգամ շփստեմ, որ դու դավաճան ես, դու հանգիստ կքայլես, որպես մարդ չես անի, չէ՞, որպես մարդ չես անի, այսինքն դրանից հետո ինչի մասին ենք խոսում, հաջողվեց, չհաջողվեց, հո բան չի, ներկայացում չի, պրեմիերան հաջողվեց թե չհաջողվեց, մարդը 200 մետր չի կարողանում իր քաղաքում քայլել։ Իսկ ինչ քայլեր եք նախատեսում այսօր։ Այսօր ժամը 6-ին այստեղ բողոքի հավաքել լինելու, բողոքի երթել լինելու, մնացած այստեղ կիմանա։ Այս ակցիան այս ժամին ավարտվում է, կոնկրետ այս ակցիան այս ժամին ավարտվում է։ Հաշվի առնելով այս պահին ոստիկանության գործողությունները, ընդ որում բիրտ գործողությունները քաղաքացիների հանդեպ, հնարավոր է, որ որևէ փոփոխություն լինի ձեր օրակարգում այսօրվա երթի մոտակայքում, այո, եւ անցնող ամիսների բազմաթիվ ազանգերով դիմվել են իրավապա մարմիններին, կոնկրետ ոստիկանների, կոնկրետ անուններով ենք ասում, կոնկրետ լուսանկարներով ենք ասում, որոնք անհարկի բռնություն են գործադրել։ Իրենք կարծում են, որ երկու հատ պրեմիայով կարան Նիկոլ Փաշինյանի ծառայելու անպատիժ մնան, չի լինելու դա, չի լինելու դա։ Նրանք պատասխանատվության վաղ թե ուշ ենթարկվել են, որովհետև նրանք նույնիսկ այսօրվա իրենց գործողությունները ոչ թե օրենքի սահմանադրության այն ծառայում, այլ ծառայում են մեկ մարդու աթոռի մի ոտը պահելու համար, ուղղակի այդ ծառայի ամենավատ տեսակն է, աթոռի ոտ պահելու համար։ Իրենց միակ արդարացումը դե ապեր մի կտոր մի կոպեկ փողատուն ենք պահում, այնքան վատ մասնագիտություններով մարդիկ կան, որ մի երկու կոպեկ փողով տուն են պահում, նրանց տմանվել։ Ձեզ հետ կապված որևէ գործողություն չեղավ, չեն բերման չեն ենթարկվել։ Չէ, այսօր չեղավ։ Այսօր կատակում են, որ տնից այս անգամ մեկն էր, տղայիս են բերման ենթարկել, շատ կոպիտ են վարում։ Ոչ, իսկ տեղեկություն ունեք։ Նայեք, ես ձեզ բարեկամաբար ուզում եմ ասել։ Չէ, չեմ մանում, դե չգիտեմ էլ, ես ձեզ անկեղծ ուզում եմ մի բան ասել։ Նայեք, սիրտը ցավում է նաև մի բանի համար, որպես մարդ եմ ասում, ոչ որպես հայր, ոչ որպես դաշնակցի, որպես մարդ եմ ասում։ Երբ որ կադրերում տեսնում ես այսօրվա բերման ենթարկվածների մի կարևոր մասին, մխկտում ես սիրտդ։ Սեպտեմբերի 27-ին այստեղ իրենք կանգնած են եղել, սեպտեմբերի 27-ին դաշնակցության կամավորականների վարշտերով մեկնել են առաջնագիծ, նոյեմբերի 23-ի գիշերը նորից եկել են Արամ Մանուկյան։ Իրենք բազմաթիվ ընկերներ են կորցրել, իրենք կարևորագույն ռազմավարական կետեր են ազատագրել, տղամարդու պես մնացել են մինչև վերջ, վիրավորներ են ունեցել, ու այսօր այս ծառայամիտները նրանց են բերման ենթարկում, ամոթ է ուղղակի։
Այդքան։ Ես ձեր որդին վնասվածքներ կրել եմ, բաց թողել եմ։ Չէ, որ եկեք թեման փակեց։ Բաց թողել եմ հիմա, թե բաց։ Չէ, բոլորը տարբեր ոստիկանատներում են, Արարքի շենքում։ Բայց դերակիքի բուրկության շարժումն արդեն 4 ամիս է պահանջում է վարչապետի հրաժարականը, բայց հարցյունքն այնքան էլ, հա, բան չինչ է փակած։ Նայեք, եկեք ուզում եմ խմբագրել, որպես խմբագիր նայեմ։ Հայրենիքի բուրկության շարժումը չի պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Եթե ես ցանկը հրապարակեմ, դուք երկու ժամ ստիպված եք լսել ամբողջ ցանկը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Զույգ Կաթողիկոս Ներգիծությունների ազգային ակադեմիա, Երևանի պետական համալսարան, Շիրակի պետական համալսարան, բազմաթիվ բուհերի դասախոսներ, դիտխորհուրդներ, ստեղծագործական միություններ, մարզաշխարհ, առողջապահության ոլորտ, հազարավորներ, դրանք դեռ հանրային, այսպես ասեմ, որոշակի կարգավիճակ ունեցող մարդիկ։ Ամեն քայլափոխի տեսեք, ես որևէ փողոցում քայլելուց ամենաշատ ինձ հարցը, որը հնչում է, սրան երբեք շուտ լարելու։